Ողջույն, հարգելի դիտողներ, հոկտեմբեր ամսվա առաջին 10 օրը Հայաստանի համար տեխնոլոգիական իրադարձությունների օրը եւ գիտության շաբաթը տեղի ունեցավ եւ WCIT տեխնոլոգիական միջոցառումները եւ սա եւս մեկ առիթ է խոսելու կանանց ներգրավվածության մասին տեխնոլոգիական ոլորտում եւ իմ զրուցակիցը բնականաբար Սեդա Բաբոյանը, Ֆեմինոյի հիմնադիր, ողջույն Սեդա։ Ողջույն, շնորհակալ եմ նորից մեր գործունեության անդրադառնալու համար։ Ես այսպեսի հակառակ հարցով եմ ուզում սկսել, ինչու պետք է կանայք լինեն տեխնոլոգիական ոլորտում կամ STEM-ում եւ ինչ ենք մենք կործում, երբ որ նրանք այդտեղ չկան։ Այդ հարցին առաջին արձագանքը, որ կարող եմ ունենալ, իսկ ինչու ոչ, հա, այսինքն ինչպես է որոշում, թե ովքեր որ ոլորտում պիտի լինեն ընդհանրապես, իմ կարծիքով որպես մարդը, որ զբաղվում է այս խնդրով, հա, խնդիր ասեմ, շատ կարևոր է ու հիմնարար, որ որևէ ձևով չպիտի որևէ ոլորտում սահմանափակվի կանանց կամ տղամարդկանց մասնակցությունը երկու կողմից էլ, հա, հավասարապես։ Հետևաբար, եթե մենք ունենք հարց, ինչու պիտի կանայք մասնակցեն, իսկ ինչու չպիտի մասնակցեն, ասում են, որ կա հակառակ կողմը, չէ՞, կամ առնվազն կան հակառակ կողմում բազում խնդիրներ տեխնոլոգիաների, գիտության մեջ կանանց մասնակցությունը դեռ շարունակում է փոքր մնալ ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում։ Հայաստանում մենք արդեն գիտենք եւ բազմիցս այդ մասին մեծ հպարտությամբ խոսում ենք, որ ունենք շատ լավ դիրքեր համեմատած աշխարհի շատ երկրների հետ, այստեղ նաեւ մեր փոքր լինելը կա ունի միանշանակ, այսինքն փոքր երկրում, որտեղ բնակչության ընդհանրապես 50%-ից ավելին կանայք են, շատ դժվար է խուսափել նամանավանդ տեխնոլոգիաների զարգացման ընթացքին հետևելով, շատ դժվար է խուսափել փաստից, որ կանայք աստիճանաբար սկսելու են հետաքրքրվել եւ ուզելու են իրենց բաժին տեղը վերցնել ոլորտում ընդհանրապես։ Եթե վերադառնամ հարցին, իսկ ինչու, ոնց ինչ ենք կորցնում, որ կանան շատ կարևոր ներգրաված չեն։ Կորցնելը այստեղ ինձ համար շատ կարևոր բանալի բառ է, որովհետև որևէ ոլորտում, եթե ունենք բնակչության 50%-ից ավելի կանայք, որևէ ոլորտում նրանց պակաս մասնակցությունը, չասեմ ընդհանրապես չմասնակցելը, պակաս մասնակցությունը տանում է տնտեսական վնասների բառի բունի մաստով, հա, եթե մենք կանանց չենք ներգրավում այս կամ այն ոլորտում, դա նշանակում է, որ մենք կորցնում ենք մեծ ներուժ ընդհանրապես, մարդկային ներուժ, որը կարող էր բավական հետաքրքիր արդյունքներ ստեղծել, խոսքը ֆինանսական, տնտեսական արդյունքների մասին է։ Հետևաբար գոնե սա պիտի հետաքրքրող, խրախուսող բաղադրիչ դառնա Հայաստանում այս ուղություններով զբաղվող տեխնոլոգիաներ, գիտություն հատկապես, որպիսի մեկ օր առաջ հնարավոր լինի եւս մի աղջկա, եւս մի կնոջ տալ հնարավորություն, հավասար հնարավորություն բերելու, սեղանին դնելու իր պոտենցիալը։ Եվ դրանից հետո, իհարկե, եթե չի կարող, մենք երբևէ չենք խոսում այն մասին, որ պետք է ուղղակի ֆիզիկական ներկայացում լինի, պետք է արդյունքներին նայել, բնականաբար, եւ մեր փորձը ցույց է տալիս, որ ինչքան շատ են կանայք ու աղջիկները հետաքրքրվում, այնքան շատ են հետաքրքիր արդյունքներ բերում եւ ՏՏ ընկերություններ եւ ընդհանրապես գիտության ոլորտ։ Բավականին մեծ գործ է արվել, հա, հենց ձեր օգնությամբ, ձեր միջոցով էլ վերջին տարիների ընթացքում, ու ինչպես ցիկ փոփոխություն մեծ է, բայց այդուհանդերձ մենք դեռ ունենք իրավունքի ու անհավասարության խնդիր, այսինքն այդ տեսակ խոչընդոտներ ունենք, թե այդուհանդերձ ինչ որ մշակութային առանձնահատկություններից եկող օրինաչափությամբ գնացող խնդիր է սա, որ կանայք ավելի պակաս են ներգրավում։ Բարեբախտաբար իրավունքի խնդիր որպես այդպեսին չունենք, եթե դատենք մեր ունեցած տվյալներով եւ մեր փորձով, հա, որպես կազմակերպություն, որ տարիներ շարունակ խրախուսում է կանանց ու աղջիկների մասնակցությունը տեխնոլոգիաների ու գիտության ոլորտներում, մենք ունենք ավելի սովորութային խնդիր եւ մյուս կողմից ավելի սոցիալ, հոգեբանական, մի քիչ էլ մշակութային հարցեր, որոնք որ ընտանիքի մակարդակում դեռ խանգարում են
շատ հարցերում, օրինակ, եթե մի ժամանակ հայրը, եղբայրը, նույնիսկ մայրը դժվարությամբ էր համաձայնում, որ աղջիկը ընտրեր մի մասնագիտություն, օրինակ ֆիզիկայի բնագավառում, հիմա հաշվի առնելով արդեն հետաքրքիր ու վառ օրինակները, հաջողության օրինակները, նույն ծնողները ավելի հեշտությամբ նամանավանդ այստեղ ֆինանսական գրավչությունը կա, եթե մեկը ծրագրավորման պես զբաղվել եւ արդեն բավական լավ օգնում է ընտանիքին, կարողանում է հաստատվել որպես մասնագետ, ինչու ոչ, դու էլ գնա աղջիկս, այսինքն նույնիսկ խրախուսող բաղադրիչ է այստեղ հանդիսանում, հա, բայց մյուս կողմից, երբ խոսում ենք ընդհանրապես կանանց հասարակություններում, ոչ միայն Հայաստանում, կանանց դերին, ֆիզիոլոգիականից սկսած, հա, իրենք ինչ որ պահի մայր են դառնում, ընտանիքի բեռը Հայաստանում էլ ամենուր էլ շատ հաճախ կնոջ սերին է, այսինքն տարական խնամքի հարցերը, հա, ընտանիքի բոլոր անդամների հանդեպ, այդ թվում ու հատկապես երեխաների, այստեղ առաջանում է անհավասար միջավայր ընդհանրապես կանանց համար, ովքեր որևէ ոլորտում կայանալու համար ունեն այդ խնդիրը։ Հետևաբար, եթե կան արդեն բնական դժվարություններ, ինչ կարիք կա հետ պահել կամ խոչընդոտել այն կանանց, ովքեր հաղթահարելով բնական դժվարությունները կամ ունենալով բավական ուժ դրանք իրենց ուժերով հաղթահարելու եւ երեխաների խնամքը ծածկել եւ ընտանիքի մասին հոգտանել այդքանով եւ սովորել եւ կայանալ որպես մասնագետ, հետո էլ մի ուրիշ շերտ է բացվում, որպես մասնագետ իրեն չեն ընդունում միջավայրումա, որովհետեւ դե աղջիկա տեսնեն կամ նույն հավասար պայմաններում ավելի քիչ վճարել է նույն մարդուն, նույն մասնագետին եւ կինա։ Այսինքն, ինչ կարիք կա լրացուցիչ էներգիա, ժամանակ, ռեսուրս ընդհանրապես ծախսել կանանց կողմից, հաստատելու, որ իրենք կարող են, եթե իրենք անցել են այդ ճանապարհը եւ հասել են որպես մասնագետ հավասարապես նույն միջավայրում եւ պատրաստ են տվյալ կազմակերպությունում, ընկերությունում, որևէ հարթակում արժեք ստեղծել որպես մասնագետ։ Այս հիմնարար խնդիրներ են, որոնք խանգարում են ընդհանրապես Հայաստանում շարունակում են, բայց ամբողջ աշխարհում էլ։ Ես մենք վերջին տարիներին կոնֆերանսներ ենք անում Հայաստանից դուրս նույնպես եւ հաճախ մասնագետները ու փորձում ենք ներգրավել, նույն խնդիրներն են նշում, ես պիտի վստահ լինեմ, որ այդ օրը երեխաներից մեկը կխանամի, ես պիտի վստահ լինեմ, որ ոչ մի խնդիր չունեմ, ընտանեկան, սոցիալական հարցեր, որոնք որ անկախ մասնագետի տարիքից, հասած դիրքից քից միևնույն է արկա են, երբ խոսքը կանանց մասին է։ Այդպես փորձենք մի քիչ բարձրաձայն մտածել, հա, ինչպես է ստացվում, որ երբ որ մեր պատմության եք նայում, կնոջ կերպարը ամեն դեպքում ավելի նախաձեռնող, հայ կնոջ կերպարը հա ուժեղ, ինչ որ բան պլանավորող կերպար է, բայց այս տարբերությունը առաջանում։ Դպրոցում էլ որ նայում ենք, հա, աղջիկները ավելի նախաձեռնող են, ավելի ակտիվ են մասնակցում, բայց ինչ որ փուլից էլի մնում են ստվերում։ Որտեղ է այդ խնդիրը, անգամ եթե ընտրում են նույն քիմիա, ֆիզիկա, հասնում են համալսարան, ինչա տեղի ունենում։ Իրականում շատ լավ հարց է, ինձ համար այդ հարցը հռետորական է, այսինքն շարունակ ու ես փորձում եմ նույն ձևով բարձրաձայն հաճախ մտածել են մարդկանց հետ, ովքեր ասում են, բայց մեր աղջիկները շատ ակտիվ են, հիմա տղաներին է պետք ակտիվացնել, որոշ առումով համաձայնում, աղջիկները իսկապես ակտիվ են, հատկապես դպրոցական տարիքում, նույնիսկ համալսարաններում անկախ բաժնից, եթե նայում ենք, իսկապես աղջիկները նախաձեռնողականության անհամեմատ ավելի բարձր ջիղ ունեն առնվազն, եւ հենց այսպիսի հարց է սկսվում քննարկել, ես ասում եմ, բայց հիմա եկեք նայենք պարս վիճակագրությանը, որ ոլորտում են կանայք մեծամասնություն կազմում կամ առնվազն իսկապես հաստատված, հա, որպես կարող ուժ, կգնանք գուցե չէ անպայման իհարկե կրթության ոլորտ, որտեղ կանայք հատկապես մարզերում գերակշռում են, հա, Երևանում էլ գերակշռում են կանայք, այնտեղ որտեղ իրենք ավելի, այսպես ասեմ, հարմարավետ միջավայրում են, հա, իրենց համար եւ մշակութային կերպարի տեսանկյունից, բայց մյուս գրեթե բոլոր որ այդվում եւ բիզնեսում մենք բարեբախտաբար ունենք բավական լուրջ առաջընթաց վերջին տարիներին, բայց միևնույն է, երբ խոսում ենք թվերի մասին, մենք ունենք լուրջ խնդիր, դա ցույց է տալիս, որ նախաձեռնողականությունը ինչ որ մի պահի ինչ որ խնդիրների պատճառով կանգ է առնում կամ առնվազն միջավայրը, որում այդ նախաձեռնողականությունը պիտի լուրջ արդյունքներ ստեղծեր, փոխվում է կամ որոշումներն են կայացվում ոչի օգուտ, իսկապես ջանքերի, նախաձեռնողական ջանքերի, որոնք որի սկզբանե կային, հա, տարբեր տարիքներում աղջիկների կողմից, իհարկե սոցիալական դեր, որի մասին արդեն խոսացինք, բնականաբար այդտեղ է, այսինքն ինչ որ տարիքում ընտանիք եւ սոցիալական խնդիրներ տանում են նրան, որ
աղջիկն այլևս նախաձեռնողական նույնություն դրսևորելու շատ քիչ ու ժամանակ ունի, հաշվի առնելով նաև շատ սոցիալական կառուցվածքներ, որտեղ ինքը ստիպված է ինքնուրույն հաղթահարել խնդիրները, երեխաների խնամք, ֆինանսական դժվարություններ, ժամանակ, ընտանիքի մոդելներ եւ այլն, եւ արդյունքում ես երբեք չեմ խոսում, որ Հայաստանում ունենք մենք շատ խտրական միջավայր, ոչ, աստիճանաբար խտրականությունը որպես այդպեսին վերանում է, բայց խտրականության փոխարեն, այսինքն ուղիղ խտրականության, հա, դու աղջիկես չպիտի այստեղ լինես, իհայտ են գալիս ավելի թաքնված խնդիրներ կամ խնդիրներ, որոնց մասին մենք երբևէ չենք խոսում ու դրանք ավելի դժվար են հաղթահարել, որովհետև ուղիղ խտրականությունը, եթե մեկը փորձի ինձ ասի՝ դու աղջիկ ես, այստեղ չպիտի նստես, ես ուղիղ կպատասխանեմ, բայց եթե ես տեսնում եւ նամանավան մասնագիտական փորձի ընթացքում հասկանում եմ խնդիրներ, որոնց մասին լռում են նույն սենյակում, դրանք շատ ավելի դժվար են հաղթահարելը, ու մենք որպես կազմակերպություն հիմա հենց այդ ուղությամբ ենք փորձում աշխատել, փորձել բացահայտել այդ թաքնված խնդիրները, լուր մնացած, հա, որոնց մասին չեն էլ մտածում, այնպես չի, որ դիտավորյալ է այս ամեն ինչը արվում, հա, այդ բարեբախտաբար այդպես չի, բայց փաստացի կան խնդիրներ եւ մենք իսկապես ինչ որ պահի, նույնիսկ թեկուզ ընտանիքի մոդելը հաշվի առնելով կորցնում ենք, մենք երբեք չենք ասում, որ կինը չպիտի ընտանիքում լինի, չպիտի երեխաներ, ես 3 երեխաներ ունեմ եւ ինձ նման իմ շրջապատում հարյուրները ունեն 3 եւ ավելի երեխա եւ շարունակում են արդյունքներ ստեղծել, սա չի խանգարում, իհարկե ես շատ ավելի շատ ջանք եմ դնում, որպեսզի մի կողմից լավ մայր լինեմ, լավ կին լինեմ, բայց վերջին նույն ժամանակ կարողանամ իմ մասնագիտական սոցիալական դերը լավ տանել, բայց դա արդեն բավարար է տեսնելու ու գնահատելու, եւ միջավայրում մի կողմից էլ արդեն խրախուսելու, հա, եթե այս մարդը այսքան բանը անում, թույլ տվեք, որ իր արդյունքները շարունակի ստեղծի, եւ ոչ հա դե լավ, դե ինքը աղջիկա կամ կինա, կսպասի այդ տեղը իրանը չի եւ այլն, էլ չեմ խոսում առաջնորդող դերերի մասին, որը լուրջ խնդիր է ամբողջ աշխարհում կանանց։ Իսկ այդ թաքնված խնդիրները հիմնականում ոնց հասկանում եմ աշխատանքային իրավունքի ու ֆինանսական բանին են վերաբերում, թե էլի կան ինչ-որ։ Հիմնականում ես չէի ասի իրավունքի, որովհետև իրավունքի տեսանկյունից համանախագումներ չունենք որպես այդպեսի, ճիշտ հակառակը աշխատանքային օրենսգրքում բազում առավելություններ կան մայրերի համար, որոնք իհարկե ոչ բոլոր գործատուները, որից ոչ բոլոր գործատուները են տեղյակ, եւ նույնիսկ աշխատողները հաճախ տեղյակ չեն, այստեղ էլ բաց կա լրացնելու, որ մայրերը իմանան իրենց առավելությունները, հա, որպես այդպեսին, բայց թաքնված խնդիրները ավելի շատ հենց հաճախ ու ինչի ինձ համար ամենացավալին է, հենց կանանց մեջ են թաքնված խնդիրները, այսինքն մենք հաճախ գործ ենք ունենում ուսանող աղջիկների հետ, ովքեր արդեն ենթագիտակցորեն իրենց համար սահմաններ ընտիր սովորում են համալսարանում, հստակ հասել են ինչ որ փուլի, բայց ենթագիտակցորեն գիտեն, որ մի քանի տարի հետո հենց հաջող ամուսնություն ստացվեց, այլ մասնագիտություն իրենց պետք չի։ Սա լուրջ խնդիր է, հիմնարար ինձ համար, որ այնքան պինդ են որոշ սոցիալական շերտեր վատ առումով, որ նույնիսկ աղջիկը ինքը իրեն գործող էակ, սոցիալապես, տնտեսապես արդյունք ստեղծող, արժեք ստեղծող մասնագետ չի դիտարկում, ինքը համարում է, որ իր մասնագիտական կարիերան գուցե մի քանի տարի կաշխատի, որովհետև դեռ հաջող չի ամուսնացել, եւ դրանից հետո կամուսնանա եւ վերջ, եւ իր կարիերան այդքանով կավարտվի։ Սա մեծամասնության խնդիր է, եւ ես խոսում եմ բավական առաջադեմ համասարանում սովորող իսկապես առաջադեմ աղջիկների մասին, որը իսկապես այստեղ է թաքնված, հաճախ իրենք էլ չեն գիտակցում, որ սա լուրջ կորուստ է, այստեղ ենք մենք կորցնում, ու այստեղ իրենց ոչ մեկ խտրական չի, բոլորը ընտանիքը տվել է հնարավորություն, լուրջ ծախսեր է անում, տանում համասարան եւ այլն, իսկ իր ենթագիտակցության մեջ նստած մշակութային խնդիրը, որ ընդհանրապես տարբեր շերտեր է ներառում։ Եվ զրույցի վերջում անդրադառնանք նաև STEM մրցանակաբաշխությանը, որտեղի ունեցել վերջերս, ու հատկապես խոսենք մարզերի, հա, կանանց եւ աղջիկների մասին, ինչ մրցանակաբաշխություններ, ինչ հաջողություններ ենք այստեղ։ Սիրով, սա մեր ամենաթարմ
հետաքրքրությունն է, այս տարի սկսվեց որպես այդպիսին ծրագիրը, որ կոչել ենք STEM խթանման մրցանակաբաշխություն, եւ անունը արդեն ներառում է մեր գլխավոր նպատակը՝ խթանել STEM-ի կամ GTCM գիտություն, տեխնոլոգիաներ, ճարտարագիտություն ու մաթեմատիկա ուղղություններով աղջիկների հետաքրքրությունները։ Ինչու՞, որովհետեւ ընդհանրապես STEM-ը որպես այդպիսին այսօր համաշխարհային մասշտաբով կրթության հիմքն է հանդիսանում, այսինքն անկախ ոլորտից կգնաս հումանիտար թե ուր որ կուզես, STEM տարրական հմտությունները շատ կարևոր են, որպեսզի լավ մասնագետ դառնաս բոլոր ոլորտներում։ Եվ սա հաշվի առնելով մենք վաղուց այս ուղղությամբ բավական հետաքրքիր ֆոկուս ունենք, բայց այս դեպքում հատուկ որոշեցինք խրախուսել աղջիկներին համարվա ընթացքում արեցինք երկամսյա ծրագիր, որը եւս մի ամիս սեպտեմբերի ընթացքում շարունակվեց, որպեսզի իրենք իրենց նախագծերը ի հայտ բերեն։ Այստեղ մրցակցային բաղադրիչներ դրեցինք, որպեսզի աղջիկները, ովքեր 17-ից մինչև 11-րդ դասարաններում են սովորում, ներգրաված էին 200 աղջիկ Հայաստանի բոլոր մարզերից, եւ հպարտությամբ պիտի ասեմ, որ ամենամեծ թվով ու ամենամեծ հետաքրքրություն ցուցաբերել են Սյունիքի ու Գեղարքունիքի աղջիկները, հատուկ ասում եմ, մենք տարածել ենք հնարավորությունը ամենուր, բայց ամենաքիչ հայտերը ստացել ենք Երևանից եւ ամենաշատ հայտերը ստացել ենք Գեղարքունիքից ու Սյունիքից, ինչը մեզ շատ ուրախացնում է, բայց այդտեղ նաեւ տեսնում ենք, որ հնարավորությունների պակասը, հա, այսինքն որտեղ ավելի քիչ հնարավորություն են ունեցել, այնտեղ ավելի հետաքրքրությունը մեծ է, եւ մենք ուրախ ենք խրախուսելու։ Արդյունքում աղջիկները եկան ամերիկյան համասարանի բեմում 25 թիմերով մրցեցին, ներկայացեցին իրենց գաղափարները, եւ մասնագիտական ժյուրին ընտրում էր լավագույններին։ Մենք ջանք չխնայեցինք, որ պարտվող չլինի, այսինքն կային իհարկե առավելություն ունեցողներ, ովքեր ավելի շատ ջանք էին դրել, կարողացել էին մրցույթի պայմաններին բավարարել, եւ բոլորը ստացան մրցանակներ, մենք չունեցանք պարտվող, այսինքն հաստատի մենք ունենք 200 աղջիկների մի մեծ բանակ, ովքեր ոչ միայն իհայտ բերեցին STEM-ի նկատմամբ իրենց հետաքրքրությունները, իրենց մեջ կան ապագա բանասերներ, ժուրնալիստներ եւ այլն, բայց կարևորը իրենք իրենց համար բացահայտեցին մի ոլորտ, փայլփլող աչքերով բեմից ներկայացնում էին պրոյեկտներ, հասկանալով եւ բարձրաձայն խոսելով այն մասին, որ մենք չգիտեինք, որ քիմիան այսքան հետաքրքիր է, ֆիզիկայում էս ինչքան բան ենք մենք բաց թողել, կամ այսուհետ ոնց ենք մենք վերաբերվելու այս առարկաներին, որոնք որ մեր մասնագիտությունը պարտադիր չի որ դառնան, բայց մեր կյանքի մի մասն են, այսինքն մենք մինչեւ մադրանասին չգիտենք։ Եվ սա մեզ եւս մեկ անգամ հուշում է, որ մենք մեր պլանը պիտի շարունակենք դարձնելու մրցանակաբաշխությունը ամենամեծ աղջիկներից մեկը շատ լավ ասաց, դուք գունավորեցիք մեր ամառը, մենք լավ ժամանակ գտանք, որ ամռանը իրենք համեմատած ազատ են, պարապմունք եւ մնացած բաները չունեն եւ ունեն բավական շատ ժամանակ նոր բանով լցնելու, եւ մենք ամեն ամառ այսուհետ կանենք STEM խթանման մրցանակաբաշխություն առայժմ միայն աղջիկների համար, քանի դեռ դրա կարիքը կա, բայց ես սիրով պատրաստ եմ եւ մենք որպես կանոն այդպես էլ անում ենք, ինչո՞ պահի դա դարձնել նաև բոլորի համար, պահպանելով մեր հետաքրքրությունները, ունենալով առնվազն 50% աղջիկներ խմբերում, որպիսի կարողանանք ամեն դեպքում մեծացնենք աղջիկների հետաքրքրությունը գիտության նկատմամբ։ Շնորհակալ եմ, Սետա։ Ես էլ եմ շնորհակալ։